Բուժօգնության որակի բարելավումը առողջապահության նախարարության առաջնահերթություններից է։ Հենց դրան է միտված նախարարության նոր 2022-26 թվականների ռազմավարությունը։ Ռազմավարության նպատակն է առկա ռեսուրսների պայմաններում առավելագույնս պացիենտների համար անվտանգ, ծախս արդյունավետ և գիտահեն, ապացուցահեն բժշկական ծառայությունների տրամադրում։ Նոր ռազմավարությունը 6 հիմնական ուղղություն ունի. Կազմակերպչական հնարավորությունների հզորացում, երկրորդը ստանդարտների չափորոշիչների սահմանում, երրորդը էլեկտրոնային առողջապահական համակարգեր, հաջորդը պացիենտների և բնակչության ներգրավման ուղղությունը և իհարկե նաև ծառայությունների մոդելի ընտրությունը։ Հիվանդության կանխարգելու, մախտորոշում, բուժում, վերականգնողական գործընթացներ։ Պետք է ապահովվի այս շղթայի շարունակական համագործակցությունը, ինչն էլ կբերի որակի բարձրացմանը։ Բազմավորորդ և ընդգրկուն հինգամյա ռազմավարության իրագործմանը նախարարությունը փորձելու է հասնել միջնաժամկետ, կարճաժամկետ և երկարաժամկետ միջոցառումներով, այսինքն՝ full ARPUL։ Պետք է նախ սահմանվեն ստանդարտները, նախ տրամադրվեն, ուսուցումը կազմակերպի, հետո նոր մոնիտորինգ արվի, որքան է բուժհաստատությունները, բուժանձնակազմը այդ ստանդարտներին հետևում։ Ռազմավարությունը ոլորտի համար նորամուծություններ է նախատեսում։ Օրինակ, մինչև այս հայաստանյան բուժհիմնարկներին ոչ հատուկ ստորաբաժանման ստեղծում։ Գլխավոր պատասխանատու ստորաբաժանում առանձին, որի հիմնական գործառույթը բուժօգնության որակի հարցերն է, եւ կառավարելու եւ համակարգելու եւ ղեկավարելու։ Ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում որակը կապվում է վերահսկողության հետ։ Որակի վերահսկողությունը ընդամենը վերջին փուլն է, նշում է Հանրային առողջության բաժնի պետն ու հավելում. բուժաշխատողների հիմնական խնդիրն ու նպատակը իրենք իրենց գերազանցելը պետք է լինի։ Մինչև հիմա մենք ավելի շատ կարծես բուժ հաստատությունները, կարծես ամեն ինչ անում էին ցույց տալու նախարարությանը, որ տեսեք, սա լավ ենք անում, այսպես է ստանդարտներին համապատասխան եւ այլը, դրսին ցույց տալու համար։ Հիմա պետք է խթանել նաեւ ներքին շահագրգռվածությունը ապահովելու բարձր որակ։ Պացիենտները նույնպես կմասնակցեն իրենց տրամադրվող ծառայությունների որակի բարձրացման գործընթացին։ Որակի հետ սերտորեն կապված ոլորտները, լիցենզավորումը, բուժաշխատողների շարունակական կրթությունը նույնպես նոր ռազմավարության թիրախում են։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։